Δεν συντσέτεται το καταργόμενο, ναι. Του ορόσελες μες χαϊτά, Ρακέλ. Ես առասներ այդ ոնց կբացատրես։ Պապ, մեր ընտանիքը վերջնականապես խայտարակ կլիներ այն դեպքում, եթե այդ անմեղ աղջկան բան տգցեիք։ Այդ վանն է քեզ այդ բաներն ասել։ Երիկ չէ ստերին հավատում ես, հիմա էլ ինձ ես մեղադրում։ Պապ, խնդրում եմ, էլի մի շարունակի։ Ինչքան ինձ շատ ես խափում, այդքան ավելի եմ հիասթափվում, թե քեզնից ու թե իմ Շահամյան ազգանունից։ Բան չեմ սա, մի արեք էլի։ Հետո պեծ վստա ես որ ինքներ։ Դե 100%։ Լավ, իմի ինձ լուրջ ասեք։ Լավիքներ չէ։ Գասպար որտեղ ես ծանոթացել այդ աղջկան։ Ուստեղ որտեղ։ Շատ հետաքրքիր է։ Հա։ Ապա ընկերու հետ մտան ստեղ։ Հենց տեսա սիրտս կապավ։ Ինչ եք դե ծիրար նայում։ Սեք բան գիտեք, բան ասեք։ Երբ ես ծանոթացել։ Դու տես մի շաբաթ կլինի էլի։ Մի շաբաթ։ Հա։ Ու մի շաբաթվա մեջ ասում ես արդեն ընկերուիդ է առանց ճանաչելու։ Հա լավ եմ անում։ Ձեր սիրտը խիատ ես ցավում։ Կարող է հասցրել ես արդեն ծնողների հետ էլ ծանոթանաս։ Չէ։ Հələ չեմ հասցրել։ Գասպար ջան, բայց չես մտածում, որ մի շաբաթը շատ քիչ է մարդուն ճանաչելու համար։ Լավ։ Ես դու արդեն ինձ խելք ես սովորացնում, հա։ Բայց Գասպար ճիշտ ասում էլի, մի շաբաթը շատ քիչ է մարդուն ճանաչելու համար։ Այդ արդեն ձեր գործը չի։ Գասպար, ես այդ աղջկան ճանաչում եմ։ Ճանաչում ես։ Հա, Գասպար, ու քեզ ասեմ, որ լավ էլ աշկաբաց աղջիկ է։ Ի՞նչ։ Ի՞նչ ասեցիր։ Հա, Գասպար, ես ծանոթ եմ եկա։ Հետո, սպասի մի րոպե։ Լուրջ եք ասում, թե հոգուս հետ եք։ Այդան լուրջ է ասում, Գասպար։ Տավեք, մի րոպե, չէ, սպասեք, ինձ թվում է, դուք ինչ-որ մեկի հետ եք խառում, ինչ-որ մեկին եք նմանացնում, որովհետև հնարավոր չէ, որ այդ աղջիկը մի շաբաթվա մեջ ինձ այդպես ֆռացնի։ Դու ինձ չես վստահում, Գասպար։ Չէ, չեմ վստահում։ Ուղիղ ես թեման փակեք, լավ։ Ես թեմայով էլի մեջ չխոսակ եղավ։ Մի արա, ինչի՞ չես սկսում ինձ հեքիաթներ պատմել նունը։ Ինչի՞ չես ասում, որ դու ոչ մի բանից տեղյակ չես եղել։ Ասա, որ ինքը զորով ա մտեք ու սենյակ, ու քեզ զորով ա գրկել։ Հա, ես իրոք տեղյակ չէի։ Լսի, ինձ ապուշի տեղ ես դրել։ Ես էդ անասունին բանտ եմ գցել, հավատա էդ անելու եմ։ Ինքը օր ու արև չի տենալու նունը։ Ես չեմ էլ կասկածում, դուք ձեր բոլոր հարցերը էդ կերպով եք լուծում։ Այդ անմեղ երիտասարդ աղջկան էլ էիք ուզում բանտ գցել։ Ինչ։ Հա, լավ իրար գտել եք, դու ու պապան։ Հա, լավ գտել ենք մենք իրար նունը։ Այդ տականքին բանտ ենք գցելու, հավատա, անելու եմ, ինքը արևի լույս չի տենալու։ Վրաջ, ես կարող եմ երդվել։ Պետք է երդվել։
Ես քո ոչ մի ասացին չեմ հավատում, Նունե։ Նունե, գնա քո սենյակ։ Չես կարողանում քեզ զսպել։ Նունեի վրա հարձակվելու վախտես գտել։ Գործերը ո՞նց են։ Լավ։ Արեցիր ինչ որ ասել էի։ Ապողերը արդեն մեր մոտ է։ Հալո։ Ինչ։ Լավ։ Բապկենի չէ գլխի անկել, որ դու ես արել։ Ինչ։ Այդ ո՞նց է գլխին գևրամ։ Չգիտեմ։ Այդ